Մեր երկրում միակ ձևը, ուրիշ ձև, դա կրիմինալ պետական բիզնես ու կրիմինալ համակարգի մեջ խցկվելն է։ Ուրիշ տարբերակ խոսքի չոր աշխատավարձից ապրելու համար չկա։ Կա խոպան, մեծ ռիսկային Ռուսաստան, կամ աներ մներ գցոցի, որ քո շրջապատում գցում են, գցում ես, հետո արդեն որպես տնտեսապես էլ ոչ ոք առնչություն չի ունենում այդ մարդու հետ, ավելի շատ տուժում է, ու կա հաջող, ապահով, այնտեղ կրիմինալ բիզնես պետական այդ եռատ գլուխ դևը, որ Նիկոլը ասում է, այդ է, այդ համակարգի մեջ խցկվար, գործերդ կդզվի։ Բայց քանի որ այդ համակարգը բախվում է այնտեղ բոլշևիզմի, ռուսկի միրի պանյատներով է, վախենում է ապստամբությունից, դրա համար իրենք իրենց կայֆերով, ցկցկածներով միանգամից իրենց հաջողությունն այնտեղ թանկանոց բրենդային ատրիբուտիկաներն են ցույց տալի, ոսկեղեն, թանկ շորեր, ավտոմեքենաներ։